Կառավարության աշխատակազմի ղեկավարն այլևս նախարար չի լինի, բայց դրանից նրա աշխատավարձը չի նվազի։ Ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց գործադրի այդ առաջարկը։ Արդարադատության փոխնախարար Արթուր Հովանիսյանի խոսքով կպահպանվեն նաեւ նրա տեղակալների խորհրդականի եւ օգնականի աշխատավարձերը, որոշվել է բարձրացնել նաեւ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նրա տեղակալների խորհրդականի ու օգնականի աշխատավարձերը, ինչպես կառավարության ներկայացուցիչը ձևակերպեց, հավասարություն ապահովելու համար, թե խորհրդարանի, թե կառավարության աշխատակազմերի ղեկավարները փոխնախարարի խոսքով կստանան 792 հազարական դրամ։ Հավասար պայմաններ ենք ապահովել այս երկու մարմինների ընդվերում, նաև եւ համահունչ երրորդ մարմնի նախագահի աշխատակազմի հետ։ Ընդդիմադիրները նախագծի 3-վա քննարկումների ժամանակ քննադատում էին աշխատավարձերի բարձրացումը։ Փոխնախարարը պնդում էր, դա բյուջեի համար էական ծախս չէ։ Հետաքրքրվեցի, ինչ գումարի մասին է խոսքը։ Իմ նախնական հաշվարկներով դա երևի թե ամսական մոտ մի 250,000 դրամ 300։ Կառավարության նախաձեռնությանը դեմ էր ելք խմբակցությունը։ Ընդդիմադիրները 3 այլ ընտրանքային առաջարկ էին արել՝ միավորել որոշ նախարարություններ, կառավարության նախընտրել մարմիններն էլ ներառել նախարարությունների կազմում։ Արդյունքում 19 նախարարների փոխարեն ունենալ 15-ը։ Արդարադատության փոխնախարար Արթուր Հովանիսյանն ասաց, առաջարկը չեն ընդունում։ Նաև ընդունելի չէր գործադիրի համար, որը նման ակտի ներկայացնելու բացառիկ իրավունք ունի եւ սահմանադրությամբ եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքով։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ հանրապետական Հրաչ Թովմասյանը այնուհանդերձ չբացառեց, որ հապագայում մենք հենց առաջարկությունների որոշ ձևակերպումներ, հա, որոշ կառուցված մենք կարող ենք տեսնել կառավարության կառուցվածք հենց այդպես էլ տեսնենք, բայց մենք քննարկումների ժամանակ եկանք համաձայնության, որ այն շատ ավելի համապարփակ ու մեծ փոփոխություններ է ենթադրում։ Երկից Մանեթան Դիլյանն ասաց, ներկայացված առաջարկները պնդելու են շարունակաբար օրակարգ վերելով։ Մենք էլ ավելի օպտիմալացման առաջարկ էինք արել, որ 15 նախարարություն լինի եւ մենք այստեղ նաեւ ներառել էինք այն գերատեսչությունները, որոնք որ չեն ենթարկվում նախարարության եւ ըստ էության դուրս են parlamentական վերահսկողությունից։ Իրենց այդ կապված հարցադրումներին պատասխանում են մարդիկ, ովքեր ըստ էության պատասխանատվություն չեն կրում նրանց աշխատանքի համար։ Բնականաբար այս առաջարկը չանցավ շատ պարզ պատճառով, որովհետև ըստ էության արդեն իսկ ընդամենը այդ մի փոփոխությունն էին նախատեսել անելու, որովհետև ներքին իրենք խնդիրներ ունեն Կարեն Կարապետյան եւ Սերժ Սարգսյանի միջև, եւ ըստ էության սա արդեն ակնառու էր, որովհետև որևէ բովանդակային պատասխան մեր տված հարցադումներին մենք չստացանք։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի պաշտոնը մի քանի անգամ տարբեր վարչապետերի օրոք ստեղծվել, էլի վերացվել է։ Դեռ մեկ շաբաթ առաջ այդ պաշտոնը զբաղեցնում էր արդարադատության նորանշանակ նախարար Դավիթ Հարությունյանը։ Հարությունյանից առաջ կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարը փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանն էր։